վերստին եմ ասում, սա Կիրանցի, Ոսկեպարի, Բաղանիսի կամ որևէ այլ փոքրիկ գյուղական համայնքի խնդիրը չէ, սա Հայաստանի Հանրապետության գոյության խնդիրն է, որի արժանապատի պատվով քաղաքացիները այստեղ են։ Խնդիրը, հարցը այստեղում է, լուծումը Երևանում։ Այս ապօրինի գործողությունները եւ ապօրինի իշխանությունը բարձրացնում այս մարդկանց քվեները գողացած իշխանությունը, այս մարդկանց հակառակ խոսում տված իշխանությունը։ Ինչ գործ ունի այս մարդկանց կյանքի հետ։ Ինչ գործ ունի։ Ոչ մի առնչություն չունի, ոչ հոգեկան, ոչ բարոյական, ոչ իրավական, ոչ մի գետնի վրա որևէ հարթության մեջ նույնություն չկա, հարաբերություն չկա։ Բայց այս քաղաքական տարբերակով դուք տեսնում եք անիշան։ Լուսում ուրիշ չկա, մենք չենք կարող զենք ու զորքով։ Ես առաջի օրվանից եմ ասել, երբ ինձ ոսկեպարում են Կահավասիկ վկաները, երբ ինձ ասել են զենք կառնենք, հենց այս նույն գյուղի գյուղապետը խոստանում էր ընտանիքներով լցվել խրամատ։ Ուր է բա ինքը լցվել է խրամատ։ Կարողացել է, չի կարողացել, ով կարող է անել դա։ Խրամատում չի մեր խնդիրը լուծելիք, այլևս այդ խրամատը մեր ամենամեծ պատն էր այս մարդկանց անվտանգության համար, ոչ թե ծառերը, ոչ թե ինչ-որ մի հատ գիծ, ոչ թե չգիտեմ ինչ, կապ չունի։ Հիմա ինչպես եկաք գյուղ, կարողացա ուղիղ ճանապարհով, հա, թող իմանան, որ հաստատություն, ինստիտուտ այս երկրում չի գործում, ասեմ ձեզ, ժողովուրդ իմանաք, իմ բոլոր քայլերը տարբեր մեքենաներով վերահսկում են, էլ չեմ ասում հեռախոսս, կապ չունի, հեռախոսը իրանց համար հանրային ռադիո է։ Բոլոր քայլերը, ուր գնում եմ քաղաքի մեջ, ասենք մի տեղից մի տեղ ուզենամ գնալ կես մետր, հսկում են մեքենայով, այդ բոլոր մեքենաները բռնվել են, բոլորը բացահայտված, իրենց էլ մարդիկ էլ իջել են, ասել են օրտնի գնանք։ Չկա, համակարգ չի գործում, ապօրինի կառավարությունը իր ապօրինի գործիքներով չի կարող ճշմարտության դիմաց կանգնել, չի գործում, պարզապես չկա, մեր երկրում ինստիտուտ չկա, հույսը մնացել է այս մի 4 հոգի այնտեղ մեծ փորերով ոստիկանապետ ու եւ այլն կան այդ շարքի վրա, փող ոստիկանապետ, մի հատ կիսագողական գնդապետ կա, բերանը ծուրծուր խոսածով, այս որակի մարդիկ են դրան, այս որակի։ Ես հանրային Վահե Ղազարյանին ասեցի, եկել ասել եմ այստեղ, դի գնամ իմ գյուղացիներին տեսնելու, ես ես մարդկանց կյանքում քիչ շատ ինչ որ են որոշակի ծառայությունն եմ, ես գյուղը անընդհատ անցել գնացել ենք, իմնը հանրային ասեցի, չթողեց կամ չարձագանքեց, դե հիմա արձագանք թող ստանա։ Ասում եմ, այդ մի 4-5 հոգի մենք սիգարետ ու մետ պահել է, են անդը խաղաք ընդունան եստեղ, հա, շո, ժողորդ ընդեղ են, մենք էլ ստեղ ենք, ինչ տարբերություն, դուք էլ ընդեղ եք, խնդիր կա, չէ, պրոստ իր եք, ոչ դուք մենակ ձեզ թողացի, ինչ չեն թողել, ես եկել եմ, իմ երկիրն է, իմ հովությունը, իմ ժողովուրդն է, ոչ ուզանամ այնպես էլ կգնամ, թող իրենք իմանան դա, ապրեց, իմ երկրում ինձ ոչ ոք չի կարող որևէ ձևով կասեցնել, բացարձակ։ Արամ ջան, ընդ որում այսօր իմ ծննդյան օրն է, մարդ տղաները ասեցին, ուր պիտի նշենք ծննդյան օրը, ասել են Կիրանցում պիտի նշենք, անկեղծ եմ ասում, թող ասեն, եթե սուտեր ասում, ուրիշ որտեղ պիտի գնանք, ես նեղության մեջ գտնվող մարդկանց մոտ եթե չպիտի լինենք, ուր պիտի լինենք, որ ճոխ ռեստորանում իրանց պես, տեսել եք դրանց ջան ու ջանդակը, այդ ոստիկանապետախառը, ովքեր որ կան, տեսել եք, ու զինվորները դրանցից օրինակ պիտի վերցնեն, այդ մարդիկ են։ Ինչ է կատարում, պատմեք մի քիչ, այդ մենք քանումից իմացա որոշ բաներ, տրամադրությունը ինչ է գյուղում, ավելորդ հարց եմ տալիս նրանց, այսօր հենասյուներից մեկը տիկին խանումի հայրական այգում են դրել, ժողովուր ջան, ես էլի եմ ասում, 100 անգամ ասել եմ, այս տառապանքը պետքա պատասխան գտնի,
չի կարող անպատասխանատուն եւ անպատասխան մնալ։ Մեր ստեղից գնալ հասնելը Երևան հենց այդ նպատակն ունի եւ ունի եւ շարունակվելու ունենալ այնքան որքան պահանջում է ժամանակը, բայց սա պիտի վերջ գտնի։ Արիստեսի ջի, Խանում ջան, արիստես։ Մենք նոր առանց լռել սփոնի դինդա։ Գիտեմ։ Բայց լռել ժողովրդի հիմար ոչ։ Որոշ մարդկանց համար։ Սուքա, մեր գյուղում այս պահի սուքա։ Մենք սքմենք։ Մենք տանջվում ենք։ Իմ հորական օջախ, իմ հորական հողը սյունը տնգել են։ Եկցեմ ուզում են ինձ իմ տանից հանել։ Ես իմ տանից դուրս չդեմ կյաս։ Դուրս չդեմ կյաս։ Ուղղակի խնդրեմ եմ թող իմ ժողովուրդը, իմ ախպերությունը, իմ գյուղի ժողովուրդը կահներ իմ թիկունքին, ես իմ տանից դուրս չեմ գալու։ Ես կահմ իրեն սահմանապազոր հետ ծառայ եմ։ Ես ոչ մեկից չեմ վախում։ Ոչ մեկից։ Ես էլ դեմ քո։ Ոչ մեկից։ Խանում ջան, ինչ որ այստեղ տեղի է ունենում, ես էլ եմ ասում։ Նախ շնորհակալություն ձեզ, որ այդքան պատվով եք։ Տեսեք ինչ է արել մարդը։ Դուք հիմա ասում եք մի մասի համար, մի մասի համար։